կորոնավիրուսի պատճառով հնարավոր է նորից անցում կատարվի հեռավար ուսուցման, ինչ կարծիք ունեք? Ճիշտն ասած, հեռավարը այդքան արդյունավետ չի, դրանով նախընտրում եմ որ արկա լինի։ Վիրուսը տարածվում է ու վտանգավոր է, կապ չունի երիտասարդենք թե մեծ ենք, վտանգը կա հաստատ ու ունենցավոր կենթարկվենք օրենքին։ Անարդյունավետ է, ավելի լավ է ընդհանուր ասենք պատվաստեն մարդիկ։ Դե որպես երկուրսի ուսանող ու դրա հետ մեկտեղ աշխատող կողմ։ Ցանկալի չի լինի օնլայն, որովհետև օֆլայնը ինձ թվում է ավելի արդյունավետ է։ Արդեն դեպքերը շատանում են կորոնայի պատճառով եւ նաեւ ուսուցումը ինչ որ չափով ավելի հեշտ է դառնում ուսուցիչների համար եւ դրա համար ես կողմ եմ։ Թերությունն էնա, որ հեռավարով շատ դժվար է դասատուի հետ հաղորդակցվել, նույն ձևով գիտելիքը չես ստանում, ոնց որ կարաս դասատուի հետ անմիջական շփման միջոցով ստանաս։ Online обучение минусы можно выделить те, что преподавателю 80 лет, а он по компьютеру пытается тебе что-то объяснить. И у него это очень часто не получается. Դասախոսի հետ էլ շփումը հենց ոչ արցած այդպես էլ ավելի արդյունավետ է հաստատ աշխատելը։ Օնլայն շատ խնդիրներ կան, սկսած ինտերնետից, որ կարող ապահիտակ չաշխատի, չգիտեմ, մարդկային շփումը ոչ մի բան չի կարող փոխարինի։ Դես աշխատում եմ, օնլայնն ավելում ավելի լավ է։ Մնացած առարկաները որոշ չափով հենց կարողանում ենք անել հեռավար, բայց այդ գծագրական բան դրանք շատ դժվար է լինում։ Ու ժամանակն էլ որ տենց քիչ ալնում երեխաներ կան որ հնարավորություն չունեն մտնեն, իրանք տուժում են դրանից։ Լավ չի, ոչ ուսում է ստանում, ոչ էլ էլի տնից ընդհանրապես հարմար չի։ Դասերին ավելի ուշադիր ենք լինում, լեկցիաներ ավելի տենց արդյունավետ է լինում գրելը, որովհետև տենց դասախոսը կարող է ասենք արագ ասի չլսենք ու ավելի տենց բարձ լինի էլի այդ կրկնությունը խնդրելը։ Չնայած օնլայնի մեջ էլ դրական կողմ կա, որ հետո կարանք ասենք կրկնությունը նայենք դասընթացի, բայց դե ինձ թվում է մեկը համալսարանում ուրիշ է, էլի։ Նորմալ ուսում չես ստանում, մենակ էդ հերիքա։ Արկա ավելի հարմար է, բայց հեռավարով կոպիտ ասած այն մարդիկ, ովքեր դասի չէին նստում, ստիպած հեռավարով մասնակցում էին էլի դասի, որովհետև տենց ստուգումները ավելի շատ էր լինում։